Շատ դրական սպասելիքներ ունեմ, ինք էլ երկար էինք սպասել վեր սկսմանը, ուսով եմ շատ լավ խաղեր կանցկացնենք և ուրախացնենք մեր երկրորդ մարգուններին։ Թիմը արդեն կարելի ասել պատրաստ է հանդիպումներին ու մնացը չասեմ ինչ կլինի, կտեսնենք արդեն խաղադաշտում։ Լորն շատ լավ թիմ ունի, իզուր չի, որ նրանք առաջին օրոզանականում ավարտեցին իրենց ելույթները, բայց կարծում վաղը շատ հետաքրքիր հանդիպում կլինի ու գաղթի ուժեղագույնը կարծեմ։ Երկրպագուների աջակցությունը շատ կարևոր է և ինչպես գիտենք մեր ակումբը ամեն ինչ անում է, որպեսզի նրանց ներգրավվածությունը շատանա հանդիպումների ժամանակ։ Կհորդորեմ, խնդրեմ երկրպագուներին, որպեսզի գան և աջակցեն մեզ, որովհետև մենք նրանց հետ ավելի ուժեղ ենք։